Ուրեմն թե Կալուգացու, թե Ռոբերտ Քոչարյանի եւ Գագիկ Ծառուկյանի թիմակիցները մեշոկով փող բաժանելիս բռնվել են, եւ դա վկայում են Հակակոռուպցիոն կոմիտեի հրապարակած բացահայտումները եւ այդ խայտառակ ձայնագրությունները, թե Լոռու մարզում երեք կուսակցությունները, թե ամբողջ հանրապետության տարածքում մասսայաբար փող բաժանելիս բռնվել են։ Ու հիմա լսում ես սրանց, իրանց թիմակիցների հայտարարությունները, ընտրակեղծիքների, եսի ինչերի մասին, ապշում ես ուղղակի։ Ուղղակի ապշում ես, որ դեռ երես ունեն խոսալու որևէ բանից, ընտրություն կեղծելուց, այս փող բաժանողները, այս լպիրշները, այդ ձայնագրությունները բոլորը լսել են, թե ինչեր են խոսում, ոնց են արտահայտվում քաղաքացիների մասին։ Դուք պետքա լռեք, նստեք ձեր տեղները, որովհետև դուք պարտվել եք, դուք ջախջախվել եք անգամ փող բաժանելով։ Բոլոր տեղամասերում Վանաձորի, բոլոր տեղամասերում Ալավերդու, Լոռու մարզի բազմաթիվ համայնքներում, տասնյակ գյուղերում, տասնյակ բնակավայրերում Լոռու մարզում քաղաքացիական պայմանագիրը տոնել է վստահ հաղթանակ, եւ մենք շնորհակալ ենք մեր քաղաքացիներին, շնորհակալ ենք վստահության համար եւ ինչպես խոստացել ենք, ձեր քվեն արդարացնելու ենք կատարած աշխատանքով։